Միտդ պահիր իմ հասցեն։ Շուտով ծնկից վիրավոր զինվորը դուրս գրվեց հիվանդանոցից և հետևյալը պատմեց այդ դեպքերի և Անդրանիկի վերջին հրաժեշտի մասին։ Ապրիլի մեջ անցանք Բազարչայը և հերհերի անտառներով իջանք Դավալու։ Ճանապարհի ամբողջ երկայնքով հայ ժողովուրդը քաղցի մատնված արածում էր դաշտերի մեջ։ Արարատյան Հայաստանը, հյուծված և արյունաքամ, իր շունչն էր փչում մեր աչքի առաջ։ Անդրանիկը այդ տեսարանից ազդված սկսեց բարձրաձայն հայհոյել դաշնակիցներին։ Գնդապետ Գիբոնը ձիուց իջավ և զորավարին մոտենալով ցավակցություն հայտնեց իրենց փոքրիկ դաշնակցին այդ վիճակում տեսնելով։ Անդրանիկը կանչեց թարգմանչին. «Էդ սրիկային ասեք, Լոնդոնը Հայաստանի օրին ընկներ, ես գայի, ցավակցություն հայտնեի իրեն։ Օ՜, սրիկաներ, ինչպես չարաչար խաբեցին իրենց հավատարիմ դաշնակցին»։ Հետևյալ օրը գնացք եկավ. «Ընկեր Անդրանիկ, ես քո զորքի համար հաց եմ բերել Երևանից», ֊ ասաց Դրոն վագոնից դուրս գալով։ Բայց Անդրանիկը չթողեց, որ նա շարունակի իր խոսքը, ձեռքը բարձրացրեց, որ նա լռի, և արհամարհանքով ասաց. «Դրո, ես ե՞րբ եմ քեզ հետ թալանի գնացել, որ դու ինձ ընկեր ես անվանում»։ Զորավարը կանչեց Հաջի Գևոյին և հրամայեց բաց անել առաջին վագոնի դուռը։ «Հաց է, Փաշա», ֊ զեկուցեց Հաջի Գևոն։ «Հացերից մեկը ինձ տուր»։ Առավ, մեջտեղից կիսեց, տեսավ բրինձի և թեփի մանրուքից թխած հաց է։ «Ուրեմն Երևանում սով է, ետ տվեք, թող տանի», և կարգադրեց վագոնի դուռը փակել։ Դավալու գյուղի տերտերն եկավ, թե «Եթե չեք ուզում, էդ հացը մեզ տվեք, Փաշա, մեր գյուղում սով է»։ «Տղաս, վագոնի դուռը բաց և բերած հացը տուր տերտերին»։ Տերտերը մարդիկ բերեց և հացը առավ տարավ։ Գնացքը զորավարը վերցրեց իր տրամադրության տակ։ «Մի քանի վագոն էլ կցիր», ֊ հրամայեց զորավարը գնացքի պետին։ «Ես իմ հետևակ զորքը և ռազմամթերքը պիտի բառնամ վրան։ Չլինեմ չիմանամ, որ Երևան տանես։ Գնացքը ուղիղ կքշես Էջմիածնի կայարան»։ Շուտով գնացքը Անդրանիկի հետևակ զորքով և բեռներով շարժվեց առաջ։ Մնացինք հեծյալներս։ «Թամբերի վրա», ֊ հնչեց հրամանը։ Բոլորս թռանք թամբերին։ Դրոն ինքնաշարժ ուներ։ «Արի նստիր իմ մեքենան, երթանք», ֊ ասաց Դրոն ինքնաշարժը մոտեցնելով։ «Ի՞նչ է, դու Անդրանիկին նոր ես ծանոթ։ Ես իմ զորքը թողնեմ, գամ քո կողքին նստեմ, լսվա՞ծ բան է», ֊ ասաց զորավարը և ոտքը դրեց ասպանդակին։ Եկանք Արտաշատ, տեսնենք Դրոն էնտեղ է։ «Արի նստիր իմ մեքենան», ֊ նորից հրավիրեց Դրոն։ «Գնա», ֊ ասաց Անդրանիկը, ֊ «ճամփադ շարունակիր»։ Հասանք Նորագավիթ, տեսնենք Դրոն նորագավիթ է, նորից մոտեցավ։ «Արի նստիր, երթանք»։ «Քշիր մեքենատ ու գնա», ֊ սպառնաց Փաշան։ «Էլ ճամփիս չերևաս, թե չէ վերջը դու գիտես»։ «Փաշա», ֊ ասաց Դրոն, ֊ զորքը կտանես զորանոցները, իսկ դու կգաս Երևան։ Երևանի բերդին չհասած, Անդրանիկը երկու զինվորի ուղարկեց դեպի Հրազդանի կամուրջը։ Շուտով մեր հեծելազորը Շուստովի գործարանի առջևով անցավ կամուրջը և ծաղկած այգիների միջով շարժվեց դեպի Էջմիածին։ Առջևից Անդրանիկն էր գնում, ետևից մենք։ Լսվեց ետևից քառատրոփ սուրացող ձիերի վազք, և երկու գլխաբաց ձիավոր քափ քրտինք մտած հասան մեր շարքերին։ Մեկը Դրոն էր։ Նրանք թափով անցան գնացին զորավարի մոտ։ «Փաշա,
Դու մեզ խաբեցիր, ասաց Դրոն։ Դու խոստացար Երևան գալ։ Իմ ձիավորը ինչ գործ ունի Երևանում, երբ իմ հետևակը վաղուց Էջմիածին է հասել։ Բացի այդ, ես իմ զորքը ինձ հետ արտասահման պիտի տանեմ։ Իրական Հայաստանը թողած, անիրականի հետևից կվազես։ Հայաստանը այնտեղ է, ուր մասիստերն են, ասաց Դրոն և ավելացրեց. Դու գնա, թող զորքը մնա։ Շուտ ետ դարձիր, և այլևս քո երեսը չտեսնեմ, սպառնաց Անդրանիկը։ Դրոն ետ դարձավ գնաց, մյուս ձիավորներն էլ հետը։ Գիշերը լուսացրինք Փարաքար գյուղում։ Առավոտ շուտ Անդրանիկն ասաց. Տղերք, այսօր ծառ զարդար է, ինչու ձիանքը չեք զարդարում։ Ձիերի գլուխները զարդարեցինք ծաղիկներով ու ելանք թամբերին։ Ռիփսիմեին չհասած աղուհացով մեր դեմ ելան կաթողիկոսը և Գարեգին եպիսկոպոսը։ Անդրանիկը ձիուց իջավ ու չոքեչոք մոտենալով համբուրեց վեհափառի աջը։ Աղուհացը վերցրեց, դրավ բերանը և իր ձին հեծյալներից մեկին հանձնելով մտավ կառքը և նստեց վեհափառի կողքին։ Փաշան Էջմիածնում մեր բոլոր զենքերը հավաքեց լցրեց պահեստը և բանալին հանձնեց կաթողիկոսին։ Հանձնեց նաև Սասունից բերված մի դրոշակ, որ 40 տեղով ծակծկված էր։ Ապա ամեն մեկիս մի ազատական տվեց և հրաժեշտի ճառ ասեց, որ մեր տները երթանք։ Ես և երզնկացի մի քանի տղաներ գնացինք քաղաք մեր ձիերը ծախելու։ Ձիանքը տվեցինք Դրոյին և բանակից փող ստանալով եկանք շուկա գնումներ կատարելու։ 3 թելանի մի ոստիկան մեր ընկերներից մեկի փողը փախցրեց։ Մեջիտի հայաթի մեջ բռնեցինք գողին։ Խորենը, քեռուս տղան, որ իմ հարյուրակից էր, բռունցքով զարկեց, գետին գցեց գողին։ Ոստիկանի բերանից արյուն հոսեց, բերեցինք Ղանթարի աղբյուրի մոտ։ Հայտնվեց քաղաքի ոստիկանապետը ատրճանակը ձեռքին։ Տղերք, էս ով արեց։ Ես արեցի, ասաց Խորենը։ Ինչու փախցրեց Ստեփանի ձիու փողը։ Եթե գողություն է, լավ եք արել, ասաց պետը և 2 անգամ օդի մեջ կրակելով թողեց գնաց։ Նորից մտանք Ղանթարը բանման առնելու, որ ճամփա ընկնենք։ Մեկ էլ են տեսանք, որ զորքը եկավ ու ռուսաց ժամի մոտ մեր տղաներին շրջապատեցին։ Դրոն էր։ Ղանթարի դիմաց մի սև շենք կար։ Ես կանգնած էի այդ շենքի առաջ, իսկ Խորենը պատշգամբում։ Մի զինվոր ուզեց ինձ խփել։ Մոտս սուր կար, քաշեցի։ Հանկարծ մեկը հեռվից կրակեց։ Իմ ծունկը ծալվեց ու ես վայր ընկա։ Ամոթ քեզ Դրո, ասաց Խորենը և իրեն պատշգամբից ցած նետեց։ Անդրանիկը ձին կապել էր վանքի ախոռում և Ղազարապատ հյուրանոցի պատշգամբում նստած նարգիլե էր քաշում, որ հետևյալ օրը մեկնի Էջմիածնից, երբ 2 լրաբեր հևիհև կանգ առան պատշգամբի տակ։ Փաշա, ասացին, Երևանում կռիվ է, Դրոյի զորքը կրակել է զինվորներիդ վրա, իսկ դու հանգիստ նստած նարգիլե կքաշես։ Էլ չխոսեց Փաշան, նարգիլեն ցած դրեց, պատշգամբից իջավ մտավ վեհարան։ Վեհափառ, բանալին տուր։ Բանալին առավ, վանքի պահեստի դուռը բացեց, Էջմիածնում եղած բոլոր զինվորներին կանչեց իր մոտ, ամեն մեկին 1 կամ 2 զենք տվեց, ձին հանեց ախոռից ու զորքը քաշեց Երևանի վրա։ Թնդանոթները կապեց Կողբ գյուղի գլխին, գնդացիրները Ծիծեռնակաբերդի։ 5 ամուրջի գլխին Դրոն զինված պահակ էր դրել։ Մոտեցավ պահակի ձեռքից զենքը առավ։ Դու ո՞վ ես, հարցրեց պահակը։ Ես Անդրանիկ Փաշան եմ, գնա Դրոյին ասա, Փաշան կամուրջի գլխին քեզ կսպասե։
զենքս տուր գնամ։ Գնա արի, զենքդ կտամ։ Պահակը ելավ գնաց Դրոյի մոտ։ Տեսավ Դրոն սապոգները հանել է, որ պառկի։ Անդրանիկ փաշան քեզ կանչում է։ Ինձ ասաց, գնա Դրոյին ասա, որ շուտ ելնի գա։ Որտեղ է փաշան։ Կամուրջի գլխին։ Դրոն սապոգները հագավ ու ելավ շտապ գնաց նախագահ Խատիսովի մոտ։ Խատիսովը սապոգները հանել էր, որ քնի։ Անդրանիկը կամուրջը գրավել է և թնդանոթները կապել Երևանի վրա։ Վեր կաց, գնա դրան բան հասկացրու, զեկուցեց Դրոն։ Դու ես արել, ինքդ էլ գնա, պատասխան տուր, ասաց նախագահը։ Դրոն հրաժարվեց գնալ։ Խատիսովը ճարահատյալ ելավ, մենակ գնաց Անդրանիկի մոտ։ Դու ինչու ես եկել, իմ կանչած մարդը Դրոն է, ասաց փաշան։ Բայց Դրոն դիմեց անգլիական և ֆրանսիական դեսպաններին և զորավոր Գիբոնին միջնորդության համար։ Դեսպանները Խատիսովի և Գիբոնի հետ եկան նստեցին կամուրջի հանդիպակաց կողմը, քարե սանդուղքներին։ Անդրանիկը բանակցող կողմից պահանջեց իր սպանված զինվորների դիակները և համապատասխան գումար սպանվածներին թաղելու և վիրավորներին խնամելու համար։ Պահանջեց նաև, որ վիրավորները անմիջապես փոխադրվեն Էջմիածնի հիվանդանոց։ Խատիսովն ասաց, որ ինքը մինչև կեսգիշեր շրջել է քաղաքում, պարզելու, թե որքան սպանված և վիրավոր կա։ Ընդամենը մի զինվոր կա ծունկից վիրավոր, նա էլ տեղափոխված է հիվանդանոց։ Խատիսովը գնաց և հանրապետության բանկից մի մեծ գումար բերելով հանձնեց զորավարին, իր տուժած զինվորներին բաժանելու համար։ Ես քաղաքային հիվանդանոցում պառկած էի, երբ առավոտ վաղ եկավ Հայաստանի նախագահը։ Առանձին հարվածող զորամասից ձեզ մոտ քանի վիրավոր կա պառկած, հարցրեց։ Մեկ հոգի, պատասխանեց հերթապահ բժիշկը։ Անունը։ Հարություն։ Ծննդյան վայրը։ Բագարինչ գյուղ, Արևմտյան Հայաստան։ Ազատական ունի։ Այո, համար 119։ Ծանր է։ Գնդակը առել է ծունկից ներքև։ Որտեղ է պառկած։ Առաջին հարկում և ցույց տվեց իմ պատուհանը։ Փոխադրեք մի ավելի լուսավոր պալատ, իսկ վաղը ես իմ կառքը կուղարկեմ, որ նրան ապահով տեղափոխենք Էջմիածին։ Հետևյալ օրը նախագահի կարգով ինձ տարան Էջմիածին։ Էջմիածնի հիվանդանոցը Մանթաշովի շինած շենքումն էր։ Նոր էին ինձ կառքից իջեցրել, տեսնեմ փաշան եկավ։ Ուր է իմ հարություն զինվորս, հարցրեց։ Փաշա, ես հոս եմ, ասացի ես։ Վերքդ ինչպես է։ Աղեկ է, փաշա, մի քանի օրեն ոտքի եմ։ Քեզ վրա ով կրակեց, հարություն։ Չգիտեմ, փաշա, գնդակը հեռվեն եկավ։ Թոփերը քաշեցի՞ր ծիծեռնակաբերդից։ Քաշեցի, տղաս, բայց ծունկիդ պատճառով քիչ մնաց Հայաստանի պառլամենտը մեջտեղից գնար։ Ինձ տարավ դրեց հիվանդանոց և ուզեց աչքով ստուգել վերքս։ Վիրակապը քանդեցի և ցույց տվի։ Տղաս, այս ծունկդ հազիվ 1-2 ամսեն լավանա, իսկ ես վաղը ճամփորդ եմ։ Ինձ էլ հետդ տար։ Չէ, տղաս, դու պառկիր և հոգ տար միայն քո առողջությանը, իմ ցավերն ուրիշ են։ Ամեն մեկիս մեջ մի խենթություն կա վերջին պահին։ Դրանից է, որ Հայաստանի ծունկը մինչև այժմ անբուժելի եղած է։ Ես վաղը նորեն կուգամ։ Առավոտ փաշեն եկավ, ինձ համար փող բերեց, 6000 ռուբլի մեկ տվեց, 3001։ Տղաս, իմ հասցեն գիտես։ Չգիտեմ։ Տղաս,
Միտդ պահիր իմ հասցեն։ Գեներալ մայոր Անդրանիկ, աշխարհի որ ծայրը գրես, քո նամակը կգա կհասնի ինձ։ Լռեց, հետո ասաց. Եթե Տաթև ուխտի գնալու կլինես, հիշիր ինձ։ Որ Տաթևը մտքովդ անցավ, անպայման կգնամ Զորավար։ Այդ վանքի ճոճան սյունը շատ նման է մեր բախտին։ Հավիտյան կճոճվենք, բայց չենք ընկնի։ Դե, քեզ ամուր պահիր իմ քաջ, իմ անգին հարյուրապետ, իմ լավ զինվոր։ Շոյեց մազերս, կռացավ համբուրեց իմ ճակատը և կեցիր բարով ասաց. Էլ չտեսա նրան, էն գնալն էր, որ գնաց։ Բերդաքաղաքի անկումը Աշուն էր, հոկտեմբեր ամիսն էր, թաց ու տիլ էր գետինը։ Հանկարծ լուր եկավ, որ Սև Բեքիրի զորքը հարձակվել է Հայաստանի վրա, ու ես տեսա, թե ինչպես Սարիղամիշի կողմից նրանք շարժվեցին դեպի Բերդաքաղաք։ Նույն նենգ ու ասպատակող Հորդան էր, որի դեմ կռվել էին հայ ֆիդայինները Առաքելոց պատերի տակ, Սուլուխի կամուրջի վրա, Սարդարապատի դաշտում և Տղմուտի ափին։ Բայց դարձյալ գալիս էին, ու նրանց զորապետը ոչ թե Ալի-Փաշա էր կոչվում կամ Քոսա Բինբաշի, այլ Սև Բեքիր։ Ֆեսի փոխարեն կրում էին Բաշլախ, և բոլորի ձեռքին Մոսին կար։ Բերդաքաղաքը 13 մեծ բերդեր ունի, և դրանցից ամենամեծը կանգնած է քաղաքի կենտրոնում։ 300 թնդանոթ կար այդ բերդերի վրա և մոտ 200 գնդացիր։ Ու այդ բոլոր բերդերի հրամանատարը Զորավար Մելիք Օսեփովն էր, թամբագործի արհեստանոցում իմ տեսած 5 գնդապետներից մեկը։ Երբ մոտեցան Բերդաքաղաքին և տեսան, որ անհնարին է այն գրավել, Սև Բեքիրը մի ձորի մեջ կանգնեցրեց իր սև զորքին, և բոլորը նրա հրամանով փոխեցին իրենց սև հագուստը։ Ես նրան տեսել էի թամբագործ Արշակի արհեստանոցում, Իգդիրսի Սուրեն֊փաշայի հետ վիճելիս։ Երկրորդ անգամ տեսա Բերդաքաղաքի մատույցներում Վազի կոչվող գյուղի մոտ։ Այդ Ալեքսանդրոպոլսի ֆրենչ հագած երիտասարդ սպան էր։ Հայրենասեր գնդապետը մերկացրեց սուրը և հրամայեց գնդին իրեն հետևելու։ Հայ զինվորներ, ասաց գնդապետը, Սև Բեքիրը վճռել է խաբեությամբ գրավել Բերդաքաղաքը, առաջ իմ ետևից։ Բայց զորքը մերժեց կատարել հրամանը։ Երկրորդ անգամ հրամայեց գրոհի գնալ զավթիչների դեմ։ Միայն մի քանի զինվորներ սրերը մերկացնելով կանգնեցին նրա թիկունքին։ Ու երբ քաջարի գնդապետը տեսավ իր անօգնական վիճակը, դարձավ ու ասաց զորքին. Հայեր, փոխանակ թուրքերը գան և թքեն իմ ճակատին, որ առանց կրակոցի Բերդաքաղաքը հանձնեցինք, ավելի լավ է թքեն իմ դիակի վրա։ Ու Մաուզերը քաշելով, գնդի առաջ ինքնասպան եղավ։ Ու չկար Անդրանիկը, որ այդ օրհասական պահին զորավիգ լիներ իր երկրին։ Եվ ես տեսա, թե ինչպես մտավ Սև Բեքիրի զորքը կանաչ դրոշակը պարզած։ Եվ հայոց հռչակավոր Բերդաքաղաքը, որ երբեք իր գլուխը հեշտությամբ չէր խոնարհել ոչ մի ոսոխի, առանց մի գնդակ արձակելու անձնատուր եղավ նենգ ոսոխին։ Եվ ամբողջ 3 օր քաղաքում համատարած կոտորած եղավ։ Ոչ խաղաղ բնակչությանը խնայեցին, ոչ գերի զինվորներին։ Բոլորին զորանոցների և տների մեջ լցնելով անխնա վառեցին, կամ քաշեցին դեպի երկրի խորքը տաժանակիր աշխատանքի։ Եվ ընկավ հայոց աննման Բերդաքաղաքը։ 13 բերդ կար այդ քաղաքում և 6 կամուրջ։ Եվ կամուրջներից մեկը Վարդան Զորավար էր կոչվում, իսկ մյուսը Չուգունե։ Եվ անցավ Սև Բեքիրի Սև Հորդան այդ կամուրջներով ու բերդերով։
Անցավ Լորրիս Մելիքովի գետափտյա փողոցով ռուս հաղթական զինվորի բրոնզյա արձանը շուռ տալով միջնաբերդի առաջ։ Շուռ տվեց և քաղաքի ելքերը ամուր փակելով շարժվեց դեպի Գյումրի։ Նոյեմբերի 7-ին Սև Բեքիրի զորքը մտավ Ալեքսանդրոպոլ։ Միայն մենք դիմավորեցինք թշնամուն բերդաքաղաքից դեպի Օլթի տանող ճանապարհին։ Իմ զորամասը Արդահինի կողմից շարժվելով ուժգնորեն գրոհեց Բեքիրի վրա Ճլաուզ լեռան տակ և այն վայրում, ուր Ալեքսանդրապոլցի հայրենասեր գնդապետը ինքնասպան եղավ իր զորքի առաջ։ 10 օր սաստկագին կռիվ եղավ մեր և նրանց միջև։ Ես էի իմ խնուսցի և մշեցի զինվորներով ու սասունցի հին հայդուկ կամավորները իրենց հեծյալ գնդերով։ Դարձյալ ինձ հետ էին Նախոն, Մորուք Կարապետը, Արծիվ Պետոն, Տեր Քաջի Ադամը, Իսրոն Փեթարցի և Սարդարապատի ճակատամարտին մասնակցած իմ ձիապան Բարսեղը և Աղա Զորիկը։ Ֆրանկ Նորշենցին էլ էր այնտեղ։ Մեր վերջին դիմադրությունը եղավ Շիրակի դաշտում, ուր Սև Բեքիրը սկսել էր անլուր կոտորած։ Իմ դաշտային հեռադիտակի վրա դեղնավուն մի տերև կաթեց։ Իմ վրայից սահելով ընկավ Աղա Զորիկի ծնկներին։ Բայց դա տերև չէր, այլ մի կոչ հայ զորքերին ուղղված։ «Հայ զինվորներ», ասված էր այդ կոչում, «Հայաստանի խորհրդայնացումով խորհրդայնանալու է նաև Տաճկաստանը, որ դաշնակիցն է Ռուսաստանի։ Սև Բեքիրի զորքերը գալիս են ոչ թե ձեզ կոտորելու, այլ Թալանչի դաշնակ խմբապետներ Սուրեն֊փաշայի և Թոմաս Բեկովի ձեռքից Հայաստանը ազատագրելու։ Հաստատ համոզված եղեք, որ Բերդաքաղաքում, Ալեքսանդրոպոլում և գրավված մյուս վայրերում նրանք ոչ թալանել են և ոչ էլ կոտորել, այլ հաստատել են բանվորագյուղացիական կարգ ու կանոն»։ Որտեղի՞ց քամին բերեց այդ տերևանման թերթիկը և զարկեց իմ ռազմիկի ծնկներին։ Աղա Զորիկը, որին իմ ձիապան Բարսեղը Սարդարապատի կռվից հետո բոլշևիկ Զորիկ էր ասում, այդ կոչը գրպանը դրած նույն գիշերը գաղտնի թափանցեց Ալեքսանդրոպոլ և շուտով մեզ տեղեկություն բերեց, որ Սև Բեքիրը Ալեքսանդրոպոլում նոյեմբերի 18-ին կազմել է Հայաստանի հեղկոմ և հռչակել է սովետական իշխանություն, որ այդ թռուցիկը հորինել է Սև Բեքիրը իր կազմած հեղկոմի անունից, կամենալով կոտրել հայ բանակի դիմադրությունը և նենգորեն նվաճել Հայաստանը, որ Հայաստանի կոմունիստները այդ գորշ գայլի արշավանքի դիվային նպատակների մասին արդեն իրազեկ են դարձրել սովետական Ռուսաստանի համայնավարներին, կոչ ուղղելով հայ զորքին կասեցնելու Սև Բեքիրի առաջխաղացումը։ Իմ զինվորները, որ տեսել էին Բերդաքաղաքի և Շիրակի դաշտի գյուղերի կոտորածը և ամրացումը, բոլշևիկ Զորիկի վերադարձից հետո դիմադրությունը ուժեղացրին։ Սև Բեքիրի ասկերների ճակատներից կատաղորեն պոկելով կարմիր աստղերը և քանդելով նրանց թևերի կարմիր երիզները, որոնցով նրանք ծպտվել էին արևելյան Հայաստանը ջախջախելու համար։ Դեպի մեր երկրի խորքը առաջացող զավթիչների դեմ հերոսաբար կռվելով, շատ քաջարի զինվորներ զոհվեցին իմ կամավորներից։ Շատերն էլ ճանապարհներին բռնվելով չարաչար տանջվեցին բանտերում։ Դրանցից մեկը Նորշենցի Ֆրանկ Մոսոն էր։ Սամիրի ճաշով իրենց գյուղի սահմանային վեճը լուծող այդ անսահման նվիրյալ ֆիդային, որ Պստիկ Արամի խմբի հետ անցել էր Կովկաս և մեր կամավորներին միացած կռվել էր Բաղեշի և Խոյի ճակատամարտերում։ Մեր դիմադրությունը ահեղ եղավ, բայց մենք վերջիվերջո պարտվեցինք, չդիմանալով ոչ արևմուտքի հողմին, ոչ էլ հարավի խորշակին։ Մենք արդար էինք, բայց քիչ էինք, նրանք նենգ էին ու բազում։ Եվ եկան նրանք, Սև Բեքիրի հրոսակ զորքերը, և գրավեցին Ալեքսանդրոպոլն ու Շիրակի դաշտը։ Կողբի լեռներով մտան Սուրմալու, գրավեցին Անին
և իրենց մահիկը բարձրացրին Անիի միջնաբերդի վրա։ Մեր երկրի վրայով թուրք անցավ և եղավ ահեղ կոտորած ու կողոպուտ արևելյան Հայաստանում, և քանդեցին։ Նրանց կոչումն էր քանդել ու քանդեցին։ Քանդել էին դարեր, եկան ու նորից քանդեցին։ Այլևս թնդանոթ չէր արձակվում Բերդաքաղաքի միջնաբերդից։ Ժամանակը կանգ էր առել Հայաստանում, և մարդիկ մի պահ շփոթված մոռացել էին իրենց ժամացույցները ու գլուխները ուղղել։ Բայց մի ժամացույց անխափան աշխատում էր ամբողջ աշխարհի բախտի համար։ Ու Լենինին լուր հասավ Հայաստանին սպառնացող աղետի մասին, և նա կարգադրեց իր կարմիր զորքին Սև Բեքիրի բանակը ետ շպրտել Ալեքսանդրոպոլից։ Եվ գնացին Սև Բեքիրի սև հորդաները, իրենց ետևից պայթեցնելով Ալեքսանդրոպոլի զինաբերդը, պայթեցրին ու գնացին։ Բայց նրանց կիսալուսինը մնաց Անիի միջնաբերդի վրա։ Վայ ինձ, որ տեսա այդ օրերը։ Չոլոյի ճառը Ախոյի վրա։ Այժմ ես ձեզ պիտի պատմեմ իմ ամենաքաջ զինվորներից մեկի վերջաբանը։ Այդ Ախոն էր, Փեթարա Ախոն, այն կապուտաչյա ֆիդային, որը երբ Սասունը պարտվեց, առաջարկեց մի մեծ խարույկ վառել Անդոկի գագաթին և մեջը նետվելով վառվել թշնամու ձեռքը չընկնելու համար։ Գուցե ձեզանից ոմանք նրան չեն սիրում, քանզի վայրագ է, բայց նա իմ զինվորն է, և իմ պարտքն է հիշատակի խոսք ասել։ Ախոն անցավ բազում կրակների և փոփոխական եղանակների միջով և իր ձիավոր գնդի հետ հասավ Սարիղամիշ, ու հանկարծ լսեցինք, որ Ախոն զարկվեց։ Նա զարկվեց Սարիղամիշի անտառի մեջ, Շաղան գյուղում։ Չոլոն ճառ ասաց սպանված Ախոյի վրա, և ես ուզում եմ նրա ճառը նույնությամբ փոխանցել բոլոր ապրողներին, ներկա և գալիք։ Ախո, դու մեռար։ Դու այդքան տաք ու պաղ օրեր տեսար ու եկար Սարիղամիշի անտառի մեջ ընկար։ Չեղավ, Ախո։ Անդոկից ու Կեպինից հետո Սարիղամիշը սպանվելու տեղ էր, որ դու սպանվեցիր։ Դու, որ բոլորի բախտի գուշակն էիր։ Ինչպես եղավ, որ անգուշակ ընկար էս չամի անտառի մեջ։ Դու ինձ մեծավոր, ես քեզ փոքրավոր։ Ինչու սխալվեցիր։ Ախո, ել երթանք բրիմոքի ցից քարեր, երթանք հարսնգոմեր ու քարզոր։ Կհիշես, ինչպես ամրեի գալուց բուք ու բորանին մեր ճոկաններին հենված սահեցինք դեպի Փեթար։ Ախ, Ախո, դու իմ թանկ պահած ու էժան ծախված հայրապետ։ Ել Փեթարա առյուծ, ել թվանքը կապեմ քո մեջքին ու երթանք էրգիր։ Նայիր, վերջալույսը կարմրին տվեց, ու անձեղները կկչկչան կտուծները քամուն, թևերը շուտ իրար զարկելով։ Երևի էս գիշեր փոթորիկ եղնի։ Քեզ հետ եմ, Ախո։ Ինչպես, պանդուխտը։ Նա էլ Սարիղամիշի մեջ մեռավ, աչքը մուշի ճանապարհին։ Խնուսցի պուճուր Աբրոն։ Նա անգուշակ սպանվեց Զանգիբասարի ճահիճների մեջ։ Փեթարամանուկը։ Նա կողբի տակ սպանվեց, որ Հայաստանն իր հացը առանց աղի չուտի։ Ավաղ, մենք քարվան կորուսը շփոթեցինք լուսաստղի հետ ու կորցրինք մեր ճամփան։ Դեռ արևը չծագած, իմ ու քո աստղը ճապղեց, Ախո։ Նոր էր մեր երամը բարձրացել երկինք, երբ սեղմվեցինք խժխժալով ու ահեղ փոթորիկ եղավ բուք ու բորան, ու մեր երամը կորավ բկնոցի մեջ։
Էլով պիտի գուշակի մեր ապագան, մեր գալիք ու անցելիք ճամփան։ Ով պիտի կարդա բնության գաղտնիքը, մեր լեռների ու երկնքի գույնը, արևի, լուսնի ու աստղերի փայլը, ամպերի ընթացքն ու խտությունը։ Ով պիտի հասկանա մեր վերևով անցնող կռունկների կանչը, ագռավների կղկղոցն ու կաչաղակի լեզուն, գորտերի կռկռոցը մեր ոտքերի տակ ու ճպուրների տզոցը մեր ականջների մեջ։ Ով պիտի մեր ձիերի փռշտոցից ու նրանց ռնգերի խաղից ձևակերպի մեր կեսօրյա տեղատարափն ու իրիկվա բուքը։ Ել գնանք ծծմակա քիթ, որ խութաբեկ անցնելիս Ալվարինջու Սեյդոյի վրեժը լուծենք։ Կարծում ես, միայն 7 թամբերի տան խութաբեկն էրնենք։ Դեռ 3 էր, որ Մազե կամուրջի մոտ իշխան Շառոյի ծառան ձայն տվեց, որ իր տերը մոտենա վանքի ճեղքին, իրեն կարևոր ասելիք ունի։ Շառոն մոտեցավ, ու երբ սկսեց խոսել, իր հավատարիմ ծառան ճեղքից մի գնդակ զետեղեց նրա կրծքի մեջ, ու առյուծասիրտ Շառոն ընկավ դավաճան գնդակից։ Էլում հավատանք։ Ոչ ծառա մնաց վստահելի, ոչ բեկ ու աղա։ Մեր գլխի վրա գելհավք երևաց, ախո։ Մենք երկնքից ընկանք, 1000 կտոր եղանք, ու մեր կտորները դեռ կերթան։ Աշխարհի մակարդը փչացավ, ախո։ Մարդիկ հավասարվել են մկլեզներին։ Դրանից է, որ դու վերջին տարիներին այդքան արյունարբու դարձար։ Քո մեղքը մեր ամոթն է, ու մեր անմեղությունը քո ճակատին մեռոն։ Վայ ինձ, վայ ինձ։ Դու որ գիտեիր աստղերը կորեկի պես հաշվել, մի էժան հուլունքի պես կորար ես անտառի ղամիշների մեջ։ Գոնե Մրկեմոզանի մարգագետնում ընկնեիր, որ շենիքից դեպի փեթար վազելիս քո ցոլքը հեռվից նկատեի խոտերի մեջ։ Եվ եթե շփոթեի, միայն մեր ծաղիկների ցողի հետ շփոթեի քեզ։ Եվ արժե, որ Չոլոն ապրի ծմուկների ու մկլեզների աշխարհում, երբ դու չկաս։ 5 տարի ավել ապրես, 5 սոմար գարի ավելի պիտի ծամես, Ղուրբան։ Ախ, ախո, ախո, դու մշո դաշտի քռիք ցորեն, խզուզներից սկերված։ Տղերք, հորի կիլակ, թե Փեթարա մանուկի համար կիլակ, մանուկը սպանվեց Կողբա աղի համար։ Քանի կաք, Կողբա սարերին իշեք, Փեթարա մանուկն էնտեղ զարկվավ։ Մանուկի աստղը էն սարի վրա ճապղեց։ Թե ախոյի համար կիլակ, ախոյի արյուն թող իրեն համար մահ եղնի, իսկ մեզ վրեժի խնդիր։ Եթե Աստված կամենար ու ինձ նորից կյանք տրվեր, ախո, ես դարձյալ կուզեի քեզ հետ լինել, քո սերնդի հետ, ու լինել այնպես, ինչպես եղա։ Մեր սերունդը ասլու ջնսից էր։ 1.5 կոտրած ֆշանկով ելանք կանգնեցինք օսմանցու դեմ։ Իսկ եթե զենք ու փամփուշտ ունենայինք, 1000 սասունցի բավական էր, որ գերմանացու և ինգլիզի թագավորները չոքեին մեր առաջ, ու մեկի թագը գլորվելով մյուսի թագին դիպչեր, Սուլթան Համիդի թագն էլ հետը։ Վեր կաց, նստիր, վառիր քո ճղարան ու թող Փեթարա մանուկը մեզ համար բերիվանի երգի։ Դու ինձ մեծավոր, ես պստիկ զինվոր, ինչու ես պառկել այդպես վիրավոր։ Երևի կուզես, որ մի ապտակ էլ Չոլոն քաշի քո երեսին։ Երբ հայրենիք անհանգիստ է, դու ինչ իրավունք ունես այդպես հանգիստ պառկելու։ Եվ այն էլ որտեղ, Սարիղամիշի անտառում։ Ել երթանք Մրկեմոզան ու Աղլես քարեր, ել երթանք ճանճկու սար։ Էնով է նստած սխտոր քարին։ Ես էլ կարծեցի, թե մեռել ես։ Գնացինք, ախո, վեր կաց։
Բաժանում Ձիապանիս հետ։ Բերդաքաղաքի և Ալեքսանդրոպոլի անկումից հետո այլևս ինչ էր մնում իմ երազներից։ Գրեթե ոչինչ։ Իմ քաջ զինվոր Ախոն էլ չկար։ Եվ ես որոշեցի հեռանալ Հայաստանից։ Ծանր էր ինձ համար այդ վճիռը, բայց ուրիշ ելք չունեի։ Արաբոյից, Սերոպ աղբյուրից և Գևորգ Չաուշից հետո իմ վերջին 30 տարվա փոթորկալի կյանքը անցել էր Անդրանիկի հետ։ Իսկ Անդրանիկը չկար։ Ես դրա հետ էի եղել և պետք է գնայի նրա ետևից։ Իմ բաժանումը հեծյալներիս հետ եղավ Նոր Բայազետում, Ծովազարդի լեռների վրա։ Կանչեցի իմ զինվորներին, առանձին համբուրվեցի բոլորի հետ և ամենքին կոչ արեցի գնալ ով ուր կամենում է։ Ու գնացին իմ նախկին կամավորական գնդի հայդուկ զինվորները։ Ինձնից բաժանվեցին Մորուք Կարապետը, Չոլոն, Փեթարա Իսրոն, Զնգլիկ Պետոն, Հիստապետ Սմբուլ Արշակը, Աղջնա Վահանը և շատ զինվորներ Մանասկերտից, Խլաթից ու Մշոդաշտից։ Ինձ հետ մնաց միայն իմ ձիապան Բարսեղը։ Թաց էին աչքերը, երբ նա մոտեցավ ինձ, գլուխը կախ, սպասում էր իմ հրամանին։ Դու դարձյալ տխուր ես քայլում և քո ձիապանից ավելի գլխիկոր ես։ Մի ձեռնափայտ կա ձեռքիդ ու մի դատարկ ու սապարկ շալակիդ։ Դու նույնիսկ ավելի տրտում ես, քան այն օրը, երբ նույն ձիապանի հետ մենակ անցնում էիր Տարոնի դաշտով։ Դու կորցրիր երկու հայրենիք, քո չքնաղ Տարոնը և կապույտ Բերդաքաղաքը Սինամ գետով։ Ախ, դու ուզում ես նստել ծովազարդի այս թեք քարաժայռին ու հանձնատուր լինել խոհերիդ։ Նստիր, չեմ ուզում դիպչել քո արցունքներին և վրդովել քո և քո զինվորի մենությունը։ Իմ ձիապանը ինձ հետ եկավ մինչև Թադեի վանքը Մակուսալմաստ տանող ճանապարհի վրա։ Վանքից առակ գինդ վարդապետը մեռած էր։ Այդ այն կորովի վանականն էր, որ 30 տարի առաջ հայդուկային խմբերին զինելով ուղարկում էր դեպի Արևմտյան Հայաստան։ Այդ ճանապարհով անցել էինք նաև մենք, մեր բեռները Տավրոսի փոթորիկների միջով հասցնելով մինչև Մարնիկի ու Բերդակի սարերը։ Վանքի մոտով անցնելիս իմ նպատակն էր ստուգել նմանապես, թե ինչ եղավ Մշեցի Տիգրանը, որին Գևորգ Չաուշի կնոջ և երեխայի հետ, արջի ծմակից հանելով, փախցրել էի դաշտի գյուղերը։ Ասում էին, որ դեռևս պատերազմից առաջ Տիգրանը նրանց Մեհմեդ Էֆենդու օգնությամբ տարել էր Վան։ Այնուհետև դեպքերը այնպես էին դասավորվել, որ Տիգրանը Գևորգի կնոջը Վանից ուղարկել էր Կովկաս, իսկ ինքը Վարդգեզին առած Աբաղայի դաշտով մտել էր Թադեի վանքը և այնտեղից անցել Պարսկաստան։ Ես իմ ձիապանի հետ Թադեի վանք մտա իրիկնային զանգերի ղողանջով, ինչպես մտել էի առաջին անգամ Մշեցի Տիգրանի հետ լեռներից իջնելիս։ Զարմանալի սրտագրավ մի դյութանք ունեն գյուղական զանգերի ղողանջները իրիկնային ժամերին։ Իմ առաջին այցելության ժամանակ մի պառավ կար վանքում, որ վանքի տնտեսն էր, մի ջրաղացպան, մի հովիվ և մի վարդապետ։ Նրանցից միայն պառավն էր մնացել, մի զառամյալ էակ, որ քայլում էր կուզեկուզ, գրեթե հողին կպած մաշված գավազանը ափի մեջ, միջամատին ավարայրի մատանին։ Արևի ժամացույցը կրկին իր տեղումն էր, վանքի ճակատին, ինչպես տեսել էի շատ տարիներ առաջ, բայց չկար հաստ կոպերով վարդապետ Գինդը, որ օրեկան երկու անգամ այդ քարակոպ ժամացույցի արձակած ստվերներին նայելով, հանդիսավորությամբ քաշում էր վանքի զանգակները։ Այժմ այդ պաշտոնը կատարում էր զառամյալ կինը։ Ինքն էր քաշում,
Եվ ինքն էր ժամերքում վանքի մեջ իր դողդոջ ձեռնափայտին կրթնած, որովհետև ուրիշ ուխտավոր և աղոթարար չկար։ Մաղթանքից հետո ավելը վերցնելով, մաքրում էր հատակը և դուրս գալով, հաստ կողպեքով երկյուղացությամբ փակում էր երկաթյա դռնակը։ Վանքի շրջափակի գերեզմանոցը, ուր առաջ հազիվ մի քանի հին շիրիմներ էին երևում, այժմ ավելի ընդարձակվել էր։ Պառավը մեզ ցույց տվեց այդ հանգստարանի եզրին բարձրացած մի փոքրիկ շիրիմ։ Այդ հողաթմբի տակ թաղված էր Գևորգ Չաուշի որդին։ Պառավը պատմեց, որ Վանից դեպի Ավարայրի դաշտ անցնելու ճանապարհին Վարդգեզը մրսում է և մեռնում Թադևոս առաքյալի վանքի մեջ։ Մշեցի Տիգրանը նրան թաղում է այդտեղ, իսկ ինքը գնում է Պարսկաստան։ Ես և Մշեցի Տիգրանը մեր ձեռքերով նրան հող ամփոփեցինք, ասաց խեղճ կինը, աչքերը սրբելով։ Վարդգեսը թաղված էր գինդ վարդապետի տապանից 2 քայլաչափ դեպի արևելք, վանքի ջրաղացպանի կողքին։ Հուշատախտակին գրված էր. «Վերջին բարևս տարեք հայ ազգին, վերջին համբույրս որդիս Վարդգեզին»։ Ես ավելի պատճառ ունեի լալու, բայց իմ ձիապանը ավելի շուտ փլվեց։ Առանց այդ էլ նա վշտացած էր, որ շուտով բաժանվելու էր ինձնից։ Շարունակ դեպի ետ էր նայում, և որքան հեռանում էր Հայաստանի սահմաններից, այնքան դանդաղեցնում էր ընթացքը։ Ինչ կախարդական բան է այս հայրենիք ասվածը, այս Հայաստանը։ Երբ նա մեր ձեռքին է, մենք չենք զգում, թե որքան գրավիչ է այն, և թե որքան շատ բանով ենք մենք պարտական նրան։ Մենք կորցնում ենք նրա հետ վարվելու կերպը, նրան բոլորանվեր սիրելու եղանակը։ Իսկ երբ նա կաշկանդված է կամ ստրկության մեջ է, սկսում ենք մորմոքել նրա կարոտից։ Երբ նա ազատ է, անփույթ ենք դառնում նրա հանդեպ։ Երբ նա գերված է, սկսում ենք ախուվախ անել, տանջվել նրա համար, ուրիշներին էլ տանջելով մեզ հետ, և ճիգ ու ջանք թափել, որ ազատենք մեր ձեռքից անզգուշությամբ փախցրած դրախտահավը։ Գիշերը լուսացրինք Թադևոս առաքյալի վանքում։ Առավոտ շուտ մտանք վանքի ախոռը, ուր իմ ձին էր կապված, վերջին հայդուկ կամավորի վերջին նժույգը։ Ինձ տեսնելով սկսավ սանձը ծամել։ Թիմ արեցի մեջքը և թամբը դրեցի վրան։ Մի պահ առանձին մնացի Երիվարիս հետ։ Այդտեղ էր, որ ես լաց եղա։ Արտասվեցի մենության մեջ իմ և իմ նմանների կորած բախտի համար։ Բայց դա կարճատև մի միջոց եղավ միայն։ Ես ձին դուրս քաշեցի ախոռից։ Չգլորել արդյոք մի ձորի մեջ։ Ես առանց ձի պիտի մտնեմ պարսկական հող։ Պարսիկ ժողովուրդը բարի է, իմաստուն։ Նա գիտի, որ ես հայրենիք եմ կորցրել, և գուցե միառժամանակ ապաստան կտա ինձ։ Ձին սպիտակին էր տալիս վանքի արոտի մեջ, սմբակներով փորելով գետինը։ Բարսեղը ձիու սանձը բռնելով առաջ ընկավ։ Ես ձիով էի, իսկ նա ոտքով։ Դանդաղ էր գնում, շատ դանդաղ, և դարձյալ կարոտով ետ էր նայում։ Թադեի վանքը և Գևորգի որդու գերեզմանը կորան իմ աչքից։ Ավարայրը տղմուտով մնաց թիկունքում։ Մենք իջանք մի ձոր, որից այն կողմը Թավրիզ տանող ճանապարհն էր։ Ես սանձը Բարսեղի ձեռքից վերցնելով, մի պահ քայլեցի նժույգիս հետ կողք կողքի։ Ապա ֆիդայական պայուսակը իմ մեջքին առնելով, սանձը դրեցի ձիապանիս ձեռքը։ Դու էլ իմ զինվորն ես եղել, Բարսեղ, իմ հայդուկ զինվորներից մեկը և իմ վստահելի ձիապանը։ Մեր ճանապարհները այստեղ բաժանվում են։ Ես, իմ հավատարիմ ձին, քեզ եմ ապավինում։
որոշել էի սպանել և գլորել մի խանդակի մեջ կամ կամուրջից վայր նետել, բայց մի պայծառ միտք սթափեցնում է ինձ. վերադարձիր Հայաստան, հայրենի հողը կանչում է քեզ, գնա և հերկիր նոր Հայաստանի քարքարոտ դաշտերը, իմ հոգին քո հոգու պես կապված է նրա ամեն քար ու կոշտին, դա էլ մերն է, մեր հայրենիքի թանկագին բեկորը, մինչև հիմա այս ձին եղել է հայդուկի նժույգ, իսկ այժմ թող լցվի նոր Հայաստանի շինարար վերելքին, դեպի այդ երկիրը գնացին իմ զինվորներից շատերը, դու էլ գնա, դու Սարդարապատի դաշտում կռվել ես այդ երկրի համար և ավելի իրավունք ունես նրա վրա, գնա և նրա մեջ փնտրիր վերապրումի հույսը և նոր կյանքի իմաստը, այնտեղից կողբա սարերն են երևում, ուր զարկվեց փեթարամանուկը, գնա դեպի Հայաստան, իսկ իմ սիրտը Անդրանիկի մոտ է, նա լուռ նայեց աչքերիս մեջ և վերջին գլանակը փաթաթելով երկարեց ինձ, ես ոտքով բռնեցի Թավրիզի ճանապարհը, իսկ Բարսեղը իմ ձին հեծնելով ճակատով շուռ եկավ դեպի Հայաստան։ Մաս 3. Հայդուկի փախուստը։ Ամռան գիշեր էր։ Ահակչի գյուղից այն ամասում գտնվող իր խաղաղ խրճիթի տանիքին քնած էր մորուք Կարոն։ 1921 թվականի փետրվարին մորուք Կարոն եղել էր դեպի Էջմիածին և աշտարակ արշավող զինված ուժերի շարքերում, իսկ նույն տարվա ապրիլին Չոլոյի հետ Ջուլֆայի վրայով փախել էր Պարսկաստան։ Համադան քաղաքից Բաղդադի վրայով անցել էր Հալեբ, այնտեղից էլ Հունաստան։ 1924-ին սովետական Հայաստանից փախած ֆիդայիններին ներում էր շնորհվել, և այդ երկուսն էլ Հունաստանից Հայաստան վերադառնալով ձեռնամուխ էին եղել երկրագործական խաղաղ աշխատանքի։ Կարոն ընտրված էր գյուղսովետի անդամ և փոդի նախագահ։ Գյուղում տիրական էին դարձել բատրակները։ Ստեղծվել էր չքավոր և միջակ գյուղացու դաշինք ընդդեմ ուռճացած տնտեսությունների։ Անբարեհույս էին համարվում հին ֆիդայինները։ Վերադարձից 3 տարի անց Չոլոն ձերբակալվեց։ Մորուք Կարոն դարձավ անհանգիստ։ Մի օր մի միլիցիոներ եկավ ահակչի և ուզեց իմանալ, թե որտեղ է Կարոն։ Կինը պատասխանեց, թե աղուն է տարել ոսկեթաս։ Միլիցիոները շտապեց ոսկեթաս։ Ճանապարհին հանդիպեց մի ալրոտ մարդու։ Կարոն էր։ Հարցրեց. Ջրաղացուն շատ մարդ կար։ Կար։ Մորուսն էնտեղ է։ Հա, իր հերթին է սպասում։ Խորհրդավոր պատասխանեց մորուք Կարոն և տուն հասնելով ծեծեց կնոջը, թե ինչու է իր տեղը հայտնում ուրիշներին։ Թեև Կարոն գյուղսովետի անդամ էր և փոդի նախագահ, բայց արդեն համոզվել էր, որ իրեն կասկածում են, և սկսել էր մոտը զենք պահել։ Ու այժմ էլ քնած էր 10-ոցը գլխատակին։ Ցերեկները նա այդ զենքը թաքցնում էր ամբարի կամ թոնրի ակի մեջ։ Այդ հին ֆիդային վերին աստիճանի զգույշ էր և կասկածամիտ։ Չէր հավատում ոչ մեկին, նույնիսկ կնոջը, մանավանդ Չոլոյի ձերբակալությունից հետո։ Քնում էր միշտ առանձին, ամառները տանիքին և զենքը միշտ վրան։ Գլխի տակ բարձի փոխարեն նա երբեմն մի սուր քար էր դնում, որ խոր քնով չտարվի։ Զենքից բացի Կարոն ձեռք էր բերել մի հրաշալի զամբիկ։ Անունը Սոսե էր։ Այնպես էր վարժեցրել, որ ձին ցերեկը արածի մարգագետնում, իսկ գիշերները պատրաստ կանգնած լինի տան ետև։ Ձին ոչ միայն դրան էր վարժվել, այլև տիրոջ միջամատի մի թեթև շարժումով քառատրոփ սուրալ ցանկացած ուղղությամբ։
Ռանչվար մարդուն ինչ է հարկավոր, հայրենի հող և մի խաղաղ անկյուն այդ հողի վրա։ Այդ խաղաղ անկյունը կար։ Կարոն ուներ բարձր տանիքով մի տուն լեռնային գյուղում, դիմացը մի սար, արտենի, և սարի ճակատին լուսին։ Կարոն հրաշալի հնձվոր էր և դաշտ էր գնում միշտ արշալույսից առաջ։ Միջահասակից քիչ ցածր էր, փոքր-ինչ շեկին տվող, ճակատը լայն, բեղերը խիտ ու ոլորուն։ Արագաշարժ մարդ էր, ազդու շարժու ձևերով։ Հանգիստ հաց կերած չկար կյանքում, այլ միշտ ոտքի վրա։ Խնայել, խղճալ չգիտեր, երբ խոսքը վերաբերվեր ընդհանուրի ապահովությանը։ Այս նոր վայրում Կարոն այնքան բարեկեցիկ էր դարձել, որ ակնարկներ կային, թե գյուղսովետի անդամ Մորուքը սեփականատիրական ձգտումներ ունի։ Ընդամենը մի քանի տարի իրեն զգաց խաղաղ, աշխատավոր այդ լեռնային գյուղում։ Դարձյալ խափանվեց հանգիստը։ Ռանչպարն ու ըմբոստ Ֆիդային կողք կողքի ապրում էին այդ հին սասունցու մեջ։ Ճնշվում էր առաջինը, պոռթկում էր Ֆիդային, երկրորդն էր ճնշվում, զարթնում էր Ռանչպարը։ Տեղական թերթերից և եկող գնացողներից հայտնի էր դարձել, որ քրդական նոր շարժումներ են սկսվել Արարատի թիկունքում, և Շեյխ Զիլան անունով մի հայ ֆիդայի այդ շարժումների գլուխն անցնելով դրանք վերածել է թուրք բռնակալության դեմ ուղղված մեծ ապստամբության։ Նույնիսկ այդ ֆիդայու անունն էին տալիս՝ Բրինդար, որ այդ կռիվների մեջ սպանվել են երկու հին հայդուկ՝ քուրդ Հասանոն և ասորի Աբդելոն։ Եթե այդ լուրերը ճիշտ են, ինչու չգնալ և չմասնակցել այդ ապստամբությանը, թեկուզ և սպանվի, ինչ կա որ։ Չէ որ հայդուկի կոչումն է կռվել և մեռնել ազատության համար։ Ինչո՞վ է ինքը ասորի Աբդելոյից կամ Հասանոյից պակաս։ Այսօր նա հնձից եկավ, գերանդին հանեց տանից, որ հեսանի, բայց հոգնած էր, շուտ քնեց։ Գիշերը նոր էր ճեղքվել։ Կարոյին թվաց, որ իր ականջին ձայն դիպավ։ Արթնացավ, նայեց շուրջը։ Ոչ ոք չկար։ Արտենի սարը կախված էր իր վրա, իսկ տան առջևի ձորակով խշշալով գնում էր առուն։ Տան ետևը քարե սանդուղքներ կային, ստուգեց։ Ձին կանգնած էր վերջին սանդուղի մոտ, պատի տակ։ Մի բերան ծխեց և տանիքին նստելով սկսեց գերանդին սրել։ Լուսաբացին գնալու էր հնձի։ Քիչ անց խուլ ոտնաձայն լսվեց։ Թվաց, թե ներքևում բախեցին դուռը։ «Ո՞վ է» հնչեց մորուքի ձայնը վերևից։ Տանիքի վրա կանգնել էր տանտերը, նախշում վերմակը շուրջը հավաքած, գերանդին ձեռքի մեջ։ Նայեց։ Լուսնյակը իր տեղումն էր։ Արտենի սարը իր տեղումն էր, խրճիթները իրենց տեղում էին։ Այս մեկը իր եղբայր Օհանի տունն է, մյուսը Մոսեյմոյի տանիքն է։ Տեր-Քաջի Դեզը ստվեր է նետել իր մարագի պատին։ Ահա և գյուղի խոտնոցը մեծ քարով։ Դռան վրա դարձյալ զարկ լսվեց։ «Ո՞վ է» իր հարցը կրկնեց մորուքը, տանիքից ներքև կռանալով։ Դռանը մի կին էր կանգնած։ «Իշխխնձորցի, դու ե՞ս»։ Ես եմ, մորուք, գործով ելա դուրս, դուռը իմ ետևից փակվեց։ Ուժով հրիր։ Հրում եմ, չի բացվում, սողնակը իջել է դռան վրա։ Մորուք Կարոն գերանդին ձեռքին տանիքից կռացած նայում էր կնոջը, Մարթային։ Ինչ էր մնացել այդ հրեղեն հարսից, որ դժվարանում էր նույնիսկ մի դուռ բանալ։ Մի՞թե դա այն լեռնական աղջիկն է, որին ինքը ձիու մեջքին դրած փախցրել էր Կեպին սարի ամառանոցից։ Սեփական դուռը փակվել էր իրենց դեմ։
ով պետք է փակած լիներ, այն էլ այդ լուսնյակ գիշերին, այդ զմայլելի խաղաղության մեջ, երբ մորուքը գերանդին էր հեսանում, որ շուտով հնձի գնա։ Ու ծանր մի տրտմություն իջավ երկուսի վրա, որ միգուցե այդ դուռը հավիտյան է փակվելու։ Մորուք Կարոն հագավ շորերը, իջավ բաց արեց դուռը և գերանդին ուսին դրած գնաց հնձի։ Մինչև երեկո հնձեց, հեսանեց և նորից հնձեց։ Հոգնած էր, դաշտից վերադարձավ, գերանդին կախեց պատից և մտավ օդան։ Վրայի շորերը հանեց, որ շոգից չնեղվի։ Կինը գնաց ճաշ բերելու, բայց փողանից դատարկ ետ դարձավ։ Դիմացի ձորակի մեջ ինչ-որ անծանոթ մարդիկ երևացին, 7 հոգի էին և դեպի իրենց կողմն էին գալիս։ Կարո, էդ մարդիկ եկել են քեզ տանելու, տագնապալի ազդարարեց Մարթան ցածր ձայնով։ Մորուքը նայեց օդայի նեղլիկ լուսանցքից և արագ նետվեց հացատուն։ Ինչ-որ բան էր ուզում վերցնել, բայց ետ դարձավ և փողանից ձիու կապը առնելով շտապեց դուրս։ Շեմքին չհասած դեմը կտրեցին։ Մարթան ետևից ձայնեց. «Մորուք, դու գնա իրենց բարև տուր, եթե քո բարևն առան ու քեզ ձեռք տվին, վնաս չկա, եթե քո բարևը չառան, ուրեմն հաստատ իմացիր, որ եկել են քեզ տանելու»։ Կարոն մոտեցավ, բարև տվեց, բայց ոչ մեկը նրա բարևը չառավ։ Ձին կանգնած էր պատի տակ։ Մարթան մոտեցավ և գլխի շորը կամաց թափ տվեց ձիու երեսին։ Ձին ընդոստնեց դեպի աղբյուրը։ Կարոն շարժվեց ձիու ետևից։ «Մենք քեզ հետ մի քիչ գործ ունենք, ո՞ւր ես գնում», զգուշացրեց նրանց պետը։ «Ձին աղբյուրն է, գնամ բերեմ, հետո գործի մասին կխոսենք», ասաց Կարոն։ Տեսան, որ անզեն է, շապիկ վարտիքով և ձեռքին ձիու սանձ կա։ Համաձայն եղան։ Մորուքը գնաց դեպի աղբյուրը։ Ձին տիրոջ ոտնաձայնն առնելով ականջները խաղացրեց։ Հազիվ էր կապը ձիու բերանը դրել, երբ անծանոթ մարդիկ մոտեցան աղբյուրին։ «Ինչպե՞ս, դուք իմ ետևի՞ց եք գալիս», ասաց Կարոն և ձեռնաթաթով աննկատելի հարվածեց ձիու դնչին, սոսեն խրտնեց ու փախավ։ «Քուռը, քուռը», բղավեց սասունցին և շտապեց ձիու ետևից։ Ձին քառատրոփ վազքով բարձրացավ քարքարոտ բլուրը, որի վրա գյուղն էր շինված, և սլացավ դեպի Խոտնոցի ձորը, մեծ քարի ուղղությամբ։ Այդ ձորը ուղիղ տանում էր դեպի Արագածի լանջերը։ Կարոն հետքը կորցնելու համար ճանապարհին մտավ ինչ-որ տուն և հակառակ կողմից դուրս գալով սլացավ ձիու ետևից։ Սոսեն խոտնոցի մեծ քարի տակ կանգնած սպասում էր իրեն։ Հասնելն ու հեծնելը մեկ եղավ։ Մինչև մարդիկ ուշքի կգային, թե ինչ կատարվեց, մորուք Կարոն արդեն մոտենում էր մխով աղբյուրին։ Շատ թամբած ձիեր էր սանձել այդ անսանձ Ֆիդային, բայց այս մեկը անդամբ էր և անսանձ, սակայն նույնքան հնազանդ իր կամքին, որքան մինչև այդ եղած բոլոր նժույգները։ Այնպես էր մտել ձիու ականջը և այնպիսի հմտությամբ էր վարում։ Մերթ իջնելով ձիու փորատակ, մերթ հակառակ կողմից բարձրանալով մեջքին ու նորից դեպի վար թեքվելով կպչում մերթ այս կողին, մերթ այն կողին, որ տեսարանը թվում էր զարմանալի անիրական։ Մարթան, հարևանները և շատ գյուղացիք, ոմանք տանիքներին կանգնած, ոմանք էլ հավաքված Խոտնոցի ձորում, զարմացած նայում էին այդ տեսլացած ձիավորի ետևից, որին բռնելու համար դեպի Լեռնաձորի աղբյուրն էին վազում 7 զինված մարդ։ «Չմոտենաք ինձ և չգաք իմ ետևից», լսվեց մորուք Կարոյի սպառնական կանչը հեռվից,
և ինքն ու իր ձին կորան արևի վերջին ճառագայթներից դատարկված ոլորապտույտ ձորի մեջ։ «Փախավ մեր ձեռքից», ֊ ասաց պետը, կանգ առնելով և արմունկը հենելով մի մթնած ժայռի։ «Գնաց միանալու կոլխոզից փախածներին», ֊ ավելացրեց նրա թիկունքից վազողներից մեկը, զայրույթից կրակելով ձորն ի վեր։ Կարոն, իհարկե, բանդիտներին չմիացավ. նա իրեն համարում էր նպատակի մարդ և գնաց իր նպատակի ետևից։